Այս պայքարը իմ անձնական գործը չէ միայն, սա մասնավոր սեփականություն չէ։ Ես որպես ձեզանից մեկը քաղաքացիական հանրության մի ներկայացուցիչ, որ չուզեցի արտագաղթեմ, որ չուզեցի կոմֆորտի զոնայում ապրեմ։ Դուք գիտեք, որ իմ ամբիցիաները բավականին վերահսկելի են իմ կողմից։ Ես կարողանում եմ ինքս ինձ վերահսկողություն հաստատել իմ անձնական ամբիցիաների նկատմամբ եւ իմ անձնական հետաքրքրությունների, եւ ես ինքնաբավ անհատականություն եմ ինձ համարում։ Ես կարող էի գիտությամբ զբաղվել հուր հավիտյան եւ երջանիկ ապրել։ Քաղաքական դաշտը, առավել եւս դրա բացակայությունը ազգային իմաստով, տոքսիկ միջավայր է։ Իմ նման բարի համբավ վաստակած անհատականությունը չէր ցանկանա երբևիցե որևէ ադեկվատ իրավիճակներում մուտք գործեր քաղաքականություն։ Դա ինձ համար բավականաչափ խորթ եւ պայքարի ռազմադաշտ եմ համարում ես սա։ Հիմա եթե ես չեմ խորշել, իմ անունը, իմ հեղինակությունը, իմ անվտանգությունը, իմ կոմֆորտը զոհասեղանին եմ դրել որպես հայի երեխա, որպես հայ երեխա, որպես հայ մարդ, ծավալում եմ այս գործընթացը ու քաղաքական պայքարի մեջ եմ։ Բայց ձեր ասելիքը որտեղ պետք է լինի, լավ։